Ողջույն, ես Սաթենիկ Սահակյանն եմ, բժիշկ-սեքսոլոգ։ Շուրջ 1 տարի է, ինչ Միքայելյան համալսարանական հիվանդանոցում գործում է սեքսոլոգիական ծառայություն, եւ սեքսապաթոլոգիայի կլինիկա դիմում են ինչպես կանայք, տղամարդիկ, այնպես էլ զույգերը, տարբեր սեռական խնդիրներով։ Կանանց շրջանում առավել հաճախ հանդիպող սեռական գանգատներն են, սեռական ցանկության նվազումը, բացակայությունը, ցավը սեռական ակտի ընթացքում կամ վագինիզմը, որը որ սեռական հարաբերության անհնարինությունն է, կապած կնոջ կամքից անկախ սեռական օրգաններում կոնքի հատակի մկանների կծկմամբ, դիմում են նաև անորգազմիայով կանայք, տղամարդկանց շրջանում առավել հաճախ հանդիպող գանգատներից են էրեկցիայի խանգարումները, էրեկտիլ դիսֆունկցիան, էյակուլացիայի խանգարումները, հիմնականում վաղաժամ սերմնաժայթքումը, եւ ինչպես կանանց, այնպես է տղամարդկանց մոտ կարող է հանդիպել նաեւ սեռական ցանկության նվազում։ Պետք է նշեմ, որ սեռական ֆունկցիան, քանի որ զույգային ֆունկցիա է, շատ ավելի գրագետ եւ արդյունավետ է, երբ կլինիկա գալիս են զույգով եւ մասնագետին դիմում են զույգով։ Մեր կլինիկայում կատարվում է զույգային թերապիան, որը շատ արդյունավետ է, դա սեքս թերապիան է կամ բարքային թերապիայի մի տեսակ է, այն իրենից ենթադրում է, երբ կին այցելուն աշխատում է կին բժշկի հետ եւ միաժամանակ տղամարդ պացիենտը աշխատում է տղամարդ բժշկի հետ, այդ դեպքում շատ ավելի արդյունավետ է ստացվում բուժումը։ Կլինիկան հագեցած է նաև ցածր ինտենսիվության հարվածալիքային թերապիայի սարքով, որը որ նախատեսված է էրեկտիլ դիսֆունկցիայի բուժման համար, այն կիրառում են միջազգային եվրոպական ուղեցույցներով որպես էրեկցիայի էրեկտիլ ֆունկցիան լավացնելու նպատակով։ Վերջում կարող եմ հավելել, որ սեռական դիսֆունկցիաները շատ են, հաճախ են հանդիպում եւ նրանց մեծ մասը բուժելի են, այնպես որ պետք չի կաշկանդվել եւ կարեւոր է ժամանակին դիմել մասնագետին։